Մինչև հաջորդ հսկողականին անցնելը, որ վերաբերում է հանրակրթության ոլորտում իրականացվող ծրագրերին, ես ուզում եմ մի քանի կարևոր հայտարարություն անել, սիրելի երևանցիներ, հանրակրթության բնագավառի բարեփոխումները եղել և մնում են մեր հիմնական առաջնահերթությունը, և դուք տեսել եք, որ Երևան քաղաքում տասնյակներով հիմնանորոգվում են մանկապարտեզներ, և մեր երեխաները արդեն իսկ այցելում են մանկապարտեզ ավելի լավ պայմաններում, և այնտեղ ծառայությունը ավելի բարձր որակով է կազմակերպվում, բայց մենք տարբեր ոլորտներում, հանրակրթության տարբեր ոլորտներում իրականացրել ենք նաև որոշ ֆինանսական վերանայումներ, և ունենք կոնկրետ արդյունքներ դպրոցներում, ունենք կոնկրետ արդյունքներ համալսարաններում, գիտության ոլորտում էականորեն ֆինանսավորումը ավելացել է մոտ 4 անգամ, և ամենա, այսպես ասած, դեռևս չլուծված ոլորտներից մեկը նախակրթարաններում մեր ֆինանսական փոխհատուցման չափերն են եղել, և ուզում եմ տեղեկացնել, որ 2024 թվականի ընթացքում Երևանում ենք մոտավորապես 30%-ով իրականացնելու ենք աշխատավարձերի վերանայում, դայակների, տնօրենների, և որոշակիորեն կարելի ասել մի փոքր, իհարկե սա այն չափը չի, որը որ մենք կուզենայինք, այն 30% այն չափը չի, որ այն մարդիկ, ովքեր որ այնտեղ աշխատում են, արժանի են աշխատավարձի վերանայման տեսանկյունից, բայց սա դեռ սկիզբն է, և ես վստահ եմ, որ մեր բարեփոխումների այս ընթացքը շարունակական է լինելու, և ուզում եմ հատուկ շեշտել, որ երբ որ մեզ մեղադրում են տարբեր դուրքեր և վճարներ ավելացնելու մեջ, ես ուզում եմ նաև, որ երևանցիները հասկանան, որ նաև այդ դուրքերի և վճարների ավելացումները ուղղվում են նմանատիպ ծրագրերի նույնպես, և ես վստահ եմ, որ հանրակրթության ոլորտում աշխատում են հանձնվել մարդիկ, ովքեր որ սիրում են իրենց գործը, և նրանք ուղղակի արժանի են մի փոքր ավելի լավ վերաբերմունքի մեր կողմից բոլոր տեսանկյուններից, և ֆինանսական տեսանկյունը նույնպես կարևոր է, և այս տարի մենք առաջին քայլը կիրականացնենք այդ ուղղությամբ։ Տիկին Խաչատրյան, խնդրեմ։